Ողջույն սիրելի հետևորդներ։ Եկեք կատարենք բազմանիշ թվերի սյունակով գումարում։ Վարժություն 131։ Կատարեք գործողությունները առավել հարմար եղանակով։ Ա օրինակը։ Փակագծերում գրված է 5347-ին գումարած 1858 և գումարված է 6142։ Ըստ գումարման զուգորդական օրենքի, այստեղ այս գումարելիները կարող ենք տեղերը փոխել և գումարել ավելի հարմար եղանակով։ Գրենք 5347, գումարած, փակագծերում գրենք 1858 և 1858-ին գումարենք 6142։ Այս երկու թվերը ավելի հարմար է գումարել առաջին հերթին, 8-ին գումարած 2, ստանում ենք 10, վերջին թվանշանը 0 է, և հետո կարող են ստացվել նորից 0-ներ, և հետո կգումարենք 5347։ Գրում ենք իրար տակ 1858, բազմանիշ թվեր են 6142։ Գումարը հաշվելու համար թվերը գրում ենք իրար տակ այնպես, որ միավորները լինեն միավորների տակ, տասնավորները տասնավորների տակ, հարյուրավորները հարյուրավորների տակ, հազարավորները հազարավորների և այլն։ Ապա սկսելով միավորների կարգից կատարում ենք գումարումը։ 8-ին գումարած 2, 10, 0-ն գրում ենք, 1-ը մտապահում ենք, 5-ին գումարած 4, 9, 1-ը ունենք, 10, 0-ն գրում ենք, նորից 1-ը մտապահում ենք, 8-ին գումարած 1, 9, 1-ը ունենք, 10, 0-ն գրեցինք, նորից 1-ը մտապահեցինք, 6-ին գումարած 1, 7, 1-ը ունենք, 8, ստացանք 8000, հիմա 5347-ին կգումարենք 8000, Իհարկե, առանց իրար տակ գրելու հեշտ էր հաշվել այս գումարը, 8000-ին գումարած 5000 հավասար է 13000 և գումարած 347 հավասար է 13347, բայց գումարենք այսպես, 7-ին գումարած 07, 4-ին գումարած 04, 3-ին գումարած 03, 5-ին գումարած 8, 13. Ստացանք 13347. Լուծենք վարժություն բն։ Այստեղ գրված է 1644-ին գումարած փակագծերում 18356 գումարած 1234. 6-ը և 4-ը գումարելիս վերջում իհարկե կստանանք 10, այստեղ էլ 1644-ը ավարտվում է 4 թվանշանով, նորից վերջին այս 6-ին գումարելիս նորից կստանանք 10, բայց ավելի նպատակահարմար է 1644-ը գումարել 18356-ին, քանի որ այնտեղ կստանանք ավելի 0-ներ, 1644 գումարած 18356 և կգումարենք 1234-ով, գումարման զուգորդական օրենքից ենք օգտվում, հիմա 1644-ին գումարենք 18356 կամ 18356-ին գումարենք 1644,
գումարը լիների տեղերը փոխելիս գումարը չի փոխվում։ Պարզապես 18356-ը հնգանիշ թիվ է, գրում եմ վերևում և գումարում եմ այս քառանիշ թիվը 1644-ը, իհարկե տարբերություն չկա։ 6-ին գումարած 4 10, 1-ը մտապահենք, 5-ին գումարած 4 9, 1-ը ունենք 10, 1-ը մտապահենք, նորից գրենք 1, 3-ին գումարենք 6 9, 1-ը ունենք 10, 1-ը մտապահենք, 8-ին գումարած 1 9, 1-ը ունենք 10, նորից 1-ը մտապահենք և 1 ունենք վերջում, 1-ին գումարած 1 2, ստացանք 20,000։ Ինչպես տեսնում ենք, մենք առանց նորից իրար տապ գրելու կարող ենք շատ հեշտորեն գումարել, 20,000-ին գումարած 1234 հավասար է 21,234։ Դրա համար մենք խմբավորեցինք այսպես և երկրորդ գործողությունը, երկրորդ գումարման գործողությունը ավելի հեշտ կատարեցինք։ Օրինակ գն 29999 գումարած փակագծերում 15,000-ին գումարած 20,001, այստեղ շատ պարզ երևում է, որ ավելի նպատակահարմար է 29999-ին գումարել 20,001։ Եվ գումարել արդյունքին 15,000։ Գրենք իրար տակ 29,999 գումարած 20,001, ինչպես տեսնում ենք, միավորը գրվում է միավորի տակ, տասնավորը տասնավորի տակ, հարյուրավորը հարյուրավորի տակ, հազարավորը հազարավորի տակ, տասհազարավորը տասհազարավորի տակ։ 9-ին գումարած 1 10, 1-ը մտապահենք, 9-ին գումարած 0 9, 1-ը ունենք 10, 1-ը մտապահենք, 9-ին գումարած 0 9, 1-ը ունենք 10, 1-ը մտապահենք, 9-ին գումարած 0 9, 1-ը ունենք 10, 1-ը մտապահենք, 2-ին գումարած 2 4, 1-ը ունենք 5, ինչու եմ ես անընդհատ այս 1-երը ջնջում, նորից նոր 1-ը գրում, որպիսի յուրաքանչյուր քայլում իմանամ, ինչ պետք է գումարեմ կամ չգումարեմ։ 50,000, 50,000-ին գումարած 15,000, 65,000, 133, աստղանիշները փոխարինեք թվանշաններով այնպես, որ ստացված գրառումները ճիշտ լինեն։ Աօրինակը 5-ին գումարված է 5-ի տակ, 5-ը միավորն է, տակի միավորը աստղանիշ է դրված, 5-ի պետք է գումարենք այնպիսի թիվ, որ ստացվի 4-ով, 4 թվանշանով ավարտվող թիվ, որովհետև 5-ին չենք կարող գումարել այնպիսի թիվ, որ ստանանք պարզապես 4, 5-ին ինչ գումարենք, որ ստանանք 4-ով ավարտվող թիվ, դա 9-ն է, 5-ին գումարած 9-ը հավասար է 14, 4-ը գրում ենք, 1-ը մտապահում ենք, 2-ին գումարած 1, 3, 1-ը ունենք, 4, և այս 1-ը ներքևի գրենք վերևում, 125-ին գումարած 19-ը հավասար է 144-ի։ Բ օրինակը 5-ին գումարում ենք թիվ, որ ստանանք 2-ով ավարտվող թիվ, ուրեմն 5-ին կգումարենք 7, 5-ին գումարած 7 հավասար է 12, 2-ը գրում ենք, 1-ը մտապահում ենք,
Այս մեկին գումարենք մտապահված 1-ը, 2 և ինչ պետք է գումարենք, որ ստանանք 4։ 4-ից կհանենք 2, հավասար է 2-ի, ուրեմն 2 կտեղադրենք։ 25-ին գումարած 17, հավասար է 42-ի։ Գ օրինակը, աստղանիշ և տակը 6, ուրեմն թիվ պետք է գումարենք 6-ի, որ ստանանք 0։ Կգումարենք 4, 4-ին գումարած 6, հավասար է 10, 0-ն գրենք, 1-ը մտապահենք, 1-ին, այս 1-ին, գումարած այս 1-ը 2, և պետք է գումարենք թիվ, որպեսզի ստանանք 7, 7-ից հանենք 2, 5, կգրենք 5 այստեղ։ Աստղանիշ և տակը գումարված է 2, ուրեմն պետք է ստանանք 5, 5-ից հանած 2, 3, այստեղ կգրենք 3, 3-ին գումարած 2, հավասար է 5, ստացանք 314-ին գումարած 256, հավասար է 570-ի։ Աստղանիշ և տակը գրված է 1, գումարվում ստացվում է 1, այստեղ կտեղադրենք 0, 0-ին գումարած 1, հավասար է 1. 3-ին գումարենք ինչ թիվ, որ ստանանք 6, 6-ից հանած 3, հավասար է 3, կտեղադրենք 3. Ինչ թվի գումարենք 3, որպեսզի ստանանք 5, 5-ից հանած 3, հավասար է 2-ի, 2-ին գումարած 3, հավասար է 5, և 4-ը կիջեցնենք, կգրենք այստեղ. 4230-ին գումարած 331, հավասար է 4561։